Դերասանուհի Աննա Հարությունյանը վերջին շրջանում սկսել է բավականին ակտիվ կյանք վարել Instagram-յան հարթակում։ Նախկինում նա շատ պասիվ էր սոցհարթակներում։ Հերթական անգամ նա Instagram-ի էջում լուսանկար էր հարաբերել, որ ինքից կատարել է հետևյալ գրառումը. Մարդն ապրում է երկու կյանք, երկրորդը սկսում է այն ժամանակ, երբ հասկանում ես, որ միայն մի կյանք ունես ապրելու։ Օգտատերերը այս գրառումը կապել են Միքայել Պողոսյանից բաժանվելու մասին լուրերի հետ։ Նշենք, որ տևական ժամանակ է ինչ խոսակցություններ էին պատտվում, որ դերասանուհի Աննա Հարությունյանն ու Միքայել Պողոսյանը սիրավեպ ունեն։ Սակայն նրանք մշտապես հերքում էին, բայց չէին դադարում միասին ներկայանալ հանրային վայրեր։ Օրերս էլ բուրըն քննարկում է սկսել համացանցում, որ դերասանները բաժանվել են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։